Հարգելի բարեկամ, ձեզ ներկայացնում ենք Դոն Պիպոյի բացառիկ հարցազրույցը քերիական հեղինակությունների մասին։ Ես շատ հանգիստ եմ, բաբշե ես հանգիստ մարդ եմ, չհասված իմ ամբողջ էմոցիաները, որ ես շատ էմոցիոնալ եմ, բայց ամբողջ աշխարհում ամենադժվար հարցերին ես շատ հանգիստ եմ նայում։ Հիմա տևական ժամանակ կա ձեր նկատմամբ կիրառված խափանման միջոց ստորագրություն երկրից չբացակայելու համար։ Ինչքանով է դա ձեզ վնասում, ինչքանով է դա վնասում ձեր բիզնեսին։ Դե իհարկե վնասում է, որովհետև իմ ամբողջ հանդիպումները աշխարհի վրա, ես բոլոր իմ հանդիպումները կանգնացրել եմ, որովհետև ամբողջը անձնական իմ հետ կապ ունեն։ Մարդիկ, ովքեր իմ հետ պետք է բիզնեսի, ասենք առաջարկների շուրջ խոսեն, կամ ուրիշ ծրագրերի շուրջ, նրանք երկրորդ մարդու հետ չեն կարող խոսեն։ Դրա համար ինչքանով որ ինչքանով, համենայն դեպս ես պատրաստ եմ մնալ մինչև վերջ։ Ֆինանսական կորուստներ կրում եք արդյունքում։ Դե չեմ ասի, որ այդպես մեծ ֆինանսական կորուստներ եմ կրում, բայց կրում եմ աշխատանքի գործունեության, ասենք ցավալի ինչ որ մի մաս, որովհետև կարայի արագ եթե մի բանը 3 անգամ անեի, հիմա չեմ կարող անեմ, որովհետև ես ֆիզիկապես ներկա չեմ, որ մարդկանց հետ ինչ որ պայմանություններ ձեռք բերենք, համենայն դեպս մահացու չի։ Մենք բոլորս Աստծո դեմ հավասարենք։ Մեկս մյուսին, միակ բանը, որ կարանք զարմացնենք, դա մեր օրինակելի պահվածքն է։ Էդ ամենակարևորը։ Մենք դրանով մենակ կարանք մեկս մյուսին զարմացնենք։ Չհաշված, թե դու ինչքան հնարավորություն ունես, թե դու ինչեր կարաս աշխարի վրա անես, բայց դու կյանքում դինաց անես, որ ցույց տաս, որ քո կողքը մեկը նվաստանա, ձգվի, վաց զգա, ներվայնյանա քո կողքը։ Չարության մեջ բան չեն կարողանալ ունենք։ Չարությունը ծնում է աղքատություն, աղքատությունը ծնում է մահ, հիշեք միշտ։ Դրա համար էս չարությունը մենք դի վերադարձնենք ուրիշ, մի քիչ ուրիշ գիտակցության վերադարձնենք, որ չարությունը քյասիբության հետ պետք է կապ չունենա։ Լիքը մարդ կա, որ ասի ցիրու է, ցա որ մարդ չարանում է, որ փող չունի։ Բախի լիքը մարդ կա, որ փող չունի, բայց այնքան բարի է, որ տեն մեզ դեմքից բարիությունը թափում է։ Աշխարհում լիքը մարդիկ, ովքեր որ եղել են Մայս Թերեզան, գիտեք Մայս Թերեզայի մասին լսել եք, չէ՞։ Ես որ նրա հետ հանդիպեցի Մայս Թերեզայի հետ, ձեռներին որ ձեր տվեց իրա, ամբողջ ձեռները ոսկրացած էր, ոսկորներ են։ Ամբողջ կյանքը նվիրեց մարդկության հիվանդություններին ու բաներին։ Ոչ մի բան չուներ, ոչ մի բան, բայց իր կյանքը նվիրեց։ Բայց մարդիկ ասեն, գիտեք, եթե են չարանում, նայում են, ասում են, «Սի հարուստ այս ունի, ես չունեմ ու իր մեջ չարությունը առաջանում»։ Ո՞նց պիտի չնի։ Մայրս երեխա ժամանակվանից ինձ եկեղեցի է տարել։ Դեռ փուչուր երեխա է, գալիս էր պատարակին, դե այն ժամանակ ոչ մեկ չէին պահում երեխեքին։ Մորս հետ գալիս է, մերս ինձ 36 տարեկանում ունեցե, որ աղջիկն էր, տղա եմ ծնվել։ Ես ոնց որ մորս փոչն էի, որ այդ մեի հետն էի, ինքը ամեն օր պետի ժամերգություններին ներ։ Ես ամեն օր այդ բարիության մեջ, եկեղեցու աղոթների մեջ, դու չես կարա չար ծնվես։ Այդ Էշմիածնի աղոթները, այդ Էշմիածնի եկեղեցիները, որ քո մեջ մտնում են, դու գիտես, որ դու շատ ուժեղ ես։ Հավատացեք ինձ, իմ ուժը այնքան մեծ է, որ իմ դեմ, ասենք, ժամանակ առնում, որ պետական ուժեր են պայքարում, դրա կարիք չկա։ Ես գիտեմ, որ դրա կարիք չկա։ Ես մի մարդ չեմ, որ պետության ուժ իմ դեմ պիտի պայքարի, պետական լծակները օգտագործեն իրանց անձնականի դեմ։ Անձնական ինչ սիրելով, չկարողանալով ինձ բան ասեն, պետական լծակ են օգտագործում իմ դեմ։ Հասկանում եք, այդ ինչքան դու ուժեղ ես, որ պետությունը քո դեմ պայքարում է, բայց ես բացի բարից ու բացի լավից, ես չեմ հասկանում։ Ես ասում եմ, եթե դուք մի հատ բան բերեք, որ ես վատ բան եմ արել, գոնե մի հատ, ես ներողություն խնդրեմ, ասեմ, լավ, ներողություն եմ խնդրում, երեխայեմ էլ չեմ հասկացել, կամ չգիտեմ, ինչ որ մի բան արել եմ, չեմ հասկացել, կարող ես չգիտեմ, որ ես իրոք վատ բաներ եմ անում, կարող ես չգիտեմ, որ չի կարելի լավ ակնվել, կարող ես չգիտեմ, որ չի կարելի Երևանի փողոցում կանգնել բոյովն, չգիտեմ, գոնե բացատրեն ինչի համար, եթե ինձ բացատրեն ինչի համար, կարող ես էլ հասկանամ, կարող ես անհասկացող եմ, չեմ հասկանում։ Էդ է իմաստը, թե չէ, այդ եկեղեցու այդ սերը, մորս այդ արած բարիությունները անցել է մեզ։ Մերս դեռ մանուկ հասակից, ես հիշում եմ, ինչքան մարդու էր օգնում։ Շաշված, որ իր բարեկամներին բոլորին էր օգնում, իր խորտներով, փող տալով, շոր տալով, հաց տալով, մեր տան դռները չեն փակվել։ Մեր տան դռները կյանքում փակ չեն ելը, մեր տան սեղանը չի փակվել։ Մեր տուն օրը մինիմում 40-50 հոգի հաց ակեր է։ Կար է նախազգուշացումը, որ մեկա բռնելու են։ Դե ինձ ասել էին արդեն, որ գազ բռնելու են քեզ, որովհետև սենց քրեական գործով բան։ Ես համենայն դեպս ամեն ինչ մի կողմ էի դրել, չհաշված, որ ունեմ ես հիանալի երեխաներ,
հիանալի թորներ, աղջիկ, տղա, ամեն ինչ, ես ամբողջը մի կողմ թողեցի, որովհետև իմ հայրենիքը իմ համար, իմ տունը իմ համար ամենավերնա, որովհետև եթե չունենք հայրենիք, նաև չունենք երեխաներ ու թորներ։ Ես հասկանում եմ, որ այդ րոպեին, այդ ժամին անելու բան ունեմ։ Ու ես չեմ փոշմանել իմ արածի համար, եթե պետք է լինի նորից այդքան էլ կնստեմ, որ արդարությունը իրականությանը համապատասխանի, որովհետև գիտեք ինչ կա, դու կարաս մեղադրես մեկին մի բանի մեջ, դու կարաս սուտ ժուրնալիստներով, հերուրանքներով մարդուն բոբոձածա սարքես, բայց դու չես կարա դա միջը վերջ տանես, գալու է մի օր, որ դու դրա համար պատասխանես տալու, որովհետև 28 տարի ինձ տեղ չապրելով, ես գիտեմ, հասկացանք, ես գիտեմ, ինչքան փողեր են ծախսել, որ իմ պայծառանունը Սևաստնեն։ Ինչքան փողեր են ծախսել մարդիկ, վախենալով, որ կարող այս օրը գա, ես հետ եմ գալու, այս օրվա համար արդեն ինձ ժողովրդի դեմ սարքել են մի հատ բոբոդյադյա։ Հասկացանք դեն ունեմ, ովքեր որ այս երկրում ծավալը լինած գործողությունը, քաղաքեշ միացնում կամ ինչ-որ տեղեր, որտեղ ես իրանց կարողա խանգարեի, այդ նույն մարդիկ են, ովքեր ծավալը լինած այդ գործողությունը, որ Արտուրին սարքեն կամ անց ժողովրդի աչքին, բայց իրանք չեն հասկանում, որ բարիությունը դու չես կարա ջնջես, լավություն անես գետը չի տանի հաստատ, իմացեք, ձեր բարի գործերը միշտ հիշվելու են։ Հիմա մենք կարողանում ենք այսօր այս սարքենք, իմ համար մի կառավարությունը, ես հետամ ինչ ասեմ, որ ինձ օգնեք, գամ, ես կամ, ես կարողանում եմ անեմ, ես կարիք չունեմ, ես աշխատել եմ, իմ ձերքերով ստեղծել եմ, բերել եմ, սարքել եմ։ Մի քանի օր առաջ մենք ներկա գտնվեցին Կաթղիկոսի վեհարանի բացմանը, 33 միլիոն Սամվել Կարապետյանը փող էր դրել, ես այնքան հպարտ էի, որ մենք տենց հայ ունենք, բայց մի հատ նայեք ժողովուրդը ինչ նախանձ բաներ գրեցին, նկարը լավը չէր, նկարը ծուր էր, նկարը ուժեղ էր, դու պետք է դաշի աման չես, որ մի հայ 33 միլիոն դնելով Էջմիածին քաղաքի մեջ, վերակառուցելով, դու նկարը, դու այդ քո մեջին նենգությունն է, հայի նախանձն է, դրա համար մենք չենք կարողացել մեր առաջի Կաթղիկոսին պահենք, չենք կարողացել մեր թագավորների աճուններն ու գերեզմանները պահենք, ու չենք կարողացել նրանց այսօրվա թողած ազնվագույն մշակույթի գործերը պահենք, համար չունենք մենք, ջնջում ենք, հիմա մենք ուզում ենք վերադարձնենք, նաբարոտ նրանք պետք է սաղ շնորհակալություն հայտնեին ոչ թե մենակ Սամվել Կարապետյանին, այլ ամեն մի հային, որը մի լոմա ներադնում իր հայրենիքում, բայց նման մարդիկ, որոնք 30 միլիոններ են ներդնում ամբողջ Մոսկվայի այդ հայերը, որոնք մեծ լոմա ունեն Հայաստանի մեջ, մենք դրանով վախացնելու ենք, այդ մարդիկ գնալու են, էլ չգան, մենք ենք տուժելու հայերս Հայաստանում, նրանք ընդեղ կայացած են, բիզնեսներն աշխատում են, մենք գոնե գովաբանենք, շնորհակալություն հայտնենք, ասում ենք նկարներ, ընդգրում են, նկարներ, ծուր նկար, պատկերացնում եք, ինչքան դու պետք է գիտականությամբ հետ ընես, որ մի մարդ, որ ցիրկը սարքել է, Ղարաբաղում հիվանդանոցը սարքել է, բերել է 33 միլիոն դրել է վեհարանը սարքել է, ու դու այդ մարդուն փնովես, այդ ես չգիտեմ, այդ ինչ աշյանի մարդին ես, ուղղակի չեմ հասկանում մարդու չարության աշյանը, հավատացեք։ Իսկ կարող է իմաստունի ձերս բարձր վարկանիշը գոնե Էջմիածնի մակարդակով օգտագործել քաղաքականություն մտնելու համար, թե դուք տես։ Գիտեք ինչ կա, ես միշտ բարձրաձայնել եմ, միշտ, ես հոգեկան ազատ մարդ եմ, որը սիրում է կյանք, սիրում է սա, սիրում է գեղեցկություն, ես չեմ կարա քաղաքականությունով զբաղվեմ, աթոռին նստեմ, ամբողջ օրը կաբինետում, ես ֆիզիկապես չեմ կարա, ու դրա միտքը չկա, հիմա նայեք, ես քաղաքականությունով չզբաղվելով, ես ունեմ մեծ-մեծ հարգանքի ամբողջ աշխարհի հետ կապված, ոնց են ասում, հարգանք վայելող անուն ունեմ, ասենք ես դրա կարիքը չունեմ մի տեղ գնալու, որ զանգեմ ինձ համալոտի տակ դիմավորեն, կամ գան ժողովուրդ հավաքվի, իրար հետ լավ երեկո անցկացնենք, չունեմ դրա կարիքը, որ ես ինձ ճանաչեն մտնեմ քաղաքականությունը, որ ինձ ճանաչել, առանց քաղաքականություն մտնելով ինձ ամբողջ աշխարհը, մենակ հայերը չէ, ամբողջ աշխարհը ճանաչում են, ես չգիտեմ ո՞մ է դա պետք, անընդհատ այդ քաղաքականության բառը իմ շուրջ պտտում են, անընդհատ պտտում են,
Հանգարց մարդը մտածում է, որ Ասատրյանը կարող է մտնի քաղաքականություն, կարող է մարդիկ կլնեն, ասեն, հա, դե կանի սրան մի հատ սևաստենք, վնասենք, որ ողջ ուզենա մտնի քաղաքականություն։ Ես ձեզ եմ հայտարարում, որ ես իմ ներսի աշխարհի, ինչ որ իմ գլխի մեջ կա, հոգու մեջ կա, ես ուզում եմ առանց քաղաքականություն մտնելու իմ ժողովրդին օգնեմ։ Դրա կարիքը չունեմ, ես մտնեմ։ Համել քաղաքականության մեջ, որ դու մտնես, ես մի հատ իմ մեջ էդի միշտ եղել է, էլի։ Դու չես կարա, որ չկա մի քաղաքականություն, որ սաղի համար կարա լավ լինի։ Դու կարաս 50%-ի համար լավ լինես, 50%-ի համար վատ լինես, որովհետև դու ես պատասխանատվությունը կրում այդ աթոռի։ Դու վերցրել ես այդ պատասխանատվությունը քո վրա, դու չես կարա սաղի համար լավ լինես, ինչ որ մի հատվածի համար լավ ես, ինչ որ մի հատվածի համար վատ ես։ Բայց իմ քաղաքականության մեջ ես սաղի համար լավ եմ, որովհետև գիտեմ, ես պատասխանատվություն չեմ կրում, ես իմ ունեցվածքը, ինչ ունեմ, իրանց հետ կիսվում եմ բարյության մեջ։ Դրա համար ես իմ պայծառ անունը չէի դնի համենայն դեպս այդ ցաներության տակ։ Իշխանությունները ես վերջին օրենսգիրքը որ փոփոխություն են կատարում քրեական հեղինակությունների հետ կապված, մամուլում լուրեր տարածեցին, որ և գաղութներում, և ընդհանրապես այդ աշխարհում բացասական վերաբերմունք կար օրենքին։ Դուք ինչպես եք վերաբերվում։ Ես գտնում եմ, որ օրենքը պիտի մեկն լինի, օրենքի մոտ պիտի բոլորը հավասար լինեն, պիտի չլինի տարանջատումներ, որ ինչ որ մեկին անուն կպցնելով տանեն մենակայունի համար նստացնեն։ Եթե մարդը գործողություն չի արե, եթե մարդը հանցանք չի գործե, մարդուն չի կարել ինչ որ մի բանի մեջ ուղակի իրան կպցնել մի անուն, երեք հոգի գան ասեն, ոչ ինքը քրեական հեղինակություն ա, ու դրա համար դա նոնսենս ա։ Դա ես չգիտեմ էդ ինչ ա, ո՞մ ա դա պետք։ Համենայն դեպս ես մի բան գիտեմ, որ ամեն մարդ իր արածի համար պետք է պատասխան տա։ Դա կլինի քրեական հեղինակություն, դա կլինի, չգիտեմ, բժշկական հեղինակություն։ Եթե մարդը արել է գործողություն, ապա ցուցված է, դա է հիմքը օրենքի։ Հիմա տեսեք, իտալացիք գրել են Ռիմսկա պրավա։ Ամբողջ աշխարհը Ռիմսկա պրավայի վրա մշակել է իրանց օրենքները։ Միչև այսօր հիմքը ընկած ամբողջ օրենքների, չէ՞։ Հիմա թազա մշակույթ է, մտե թազա բան են, այսինչ երկիր ընդունեց, այնինչ երկիր ընդունեց։ Գիտեք ինչ կա, հիմա կարող ա մի հատ տղա, որը որ տղամարդ տղա ա, մեծանում ա, լավ տղա ա, ինքը ասենք իրանից ներկայացնում որպես տղամարդկություն, ու ասենք կան մի քանի թույլ տղաներ, որ սրան չեն սիրում, կարող ա սրանք միանան իրար, ասեն էսի քրեական հեղինակություն ա, այս տղուն տանենք նստեցնենք, ինչի՞ մար, որ ինքը տղամարդ ա մեծանում, այսինքն մենք մեր տղամարդկությունն ենք սպանում։ Մենք մեր տղամարդկանց իզնաչանի արդեն տեղաշորի մեջից սկսում ենք սպանել, ուրիշ բաներ ենք ֆարմերովը տանում, որ այդ երեխան ուրիշ ձև մեծանա։ Ինչ ճիշտ հասկացեք, ես չեմ պաշտպանում ոչ են կողմը, ոչ են կողմը, ոչ ասում եմ ճիշտ են անում, ոչ ասում եմ սխալ են անում, ես ասում եմ ընդամենը մի մարդու տեսական, որ իր տեսականը իրավունք ունի հայտնի, որպես հայ քաղաքացի, չէ՞, իրավունք ունեմ, ճիշտ է։ Ես գտնում եմ, եթե տղամարդը ապրում է, ինքը տղամարդ է, իր ուժով, իր ազորությունով, դա մեր հայ ազգի պարծանքն է։ Բայց եթե նա արել է մի գործողություն, որը հանցանք է, պետք է պատասխան տա էլի նորից որպես տղամարդ։ Եթե արել ես, արել ես լավ ես արել, անելու այդ մեկտեղ նաև պատասխան տուր։ Եթե արել ես, չես կարող պատասխան տալ, ի՞նչ տղամարդ։ Դրա համար մենք դի գործողության համար միշտ պատասխան տանք, ոչ թե բարի համար, կամանոնի համար, որ քեզ կպցնեն քրեական հեղինակության, տանեն նստացնեն։ Միտքը դրա որն է, ես ընդհանրապես չեմ հասկանում, կներեք։